Ցեղասպանական գործողությունները ցույց են տալիս, որ ցեղասպանություն չի արվել։ Այսինքն մենք պետք է հիշենք ինչ։ Պետք է հիշենք, որ ցեղասպանությունը միտեղ սկսվել է եւ չի ավարտվել մինչեւ այսօր։ Եվ պետք է պատրաստ լինենք մշտապես ինքնապաշտպանության հայ ժողովրդի մոտ։ Մշտապես պատրաստ պահելու ինքնապաշտպանության, որպեսզի ցեղասպանության դեպքեր չկրկնվեն։ Եվ երկրորդ, պետք է հիշենք, որ հադուցման խնդիրներ կա։ Այսինքն ցեղասպանությունը իրականացվել է երկու պետությունների կողմից, Թուրքիայի եւ Ադրբեջանի, եւ երկուսն էլ պարտավոր են հադուցելու բոլոր հանցագործությունների համար եւ բոլոր պատճառած վնասի համար, ինչ պատճառել են իրենք հայ ժողովրդին։ Այս երկու ուղերձները կարևոր են, երրորդ անշուշտ կարևոր է, որ ժողովուրդը ինքը հանգստություն է գտնում այն ժամանակ, երբ հադուցում է ստանում։ Այսինքն հայ ժողովրդի համար կարևորագույն խնդիրը հադուցման խնդիրը, եւ նորից եմ ուզում կրկնել, որ չսևեռվենք ու չմնանք 15 թվականի ցեղասպանության վրա։ Իրականում ցեղասպանությունը 130 տարի է սկսվել ու շարունակվում է մինչև այսօր։ Կեցե Արցախյան ազատամարտը եւ Արցախյան ազատամարտիկները հայ ժողովուրդը, որ կարողացավ կասեցնել նոր ցեղասպանությունը Արցախում, որ կախված էր Արցախահայության գլխին, դամոկլյան սրի վրա, ինչպես Ադրբեջանի հայության պարագային էր, եւ փաստորեն հայ ժողովուրդը կարողացավ Արցախահայությունը փրկել կոնել ցեղասպանությունից եւ Արցախի համար ապահովել զարգացման, ապագա ունենալու, արժանապատիվ ապագա ունենալու նոր պայմաններ։ Տիգրան Փաշաբեզյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ։